Հայնոր գրականության սկզբնավորումից սկսած գյուղը, գյուղի մարդիկ, նրանց բարքերն ու կենցաղավարությունը, գյուղում առկա սոցիալական խնդիրները գրեթե մշտապես եղել են մեր գրողների ստեղծագործական ընթանացումների գլխավոր ազդակը։ Բերտ Պրոշյանի, Ղազարոս Աղայանի, Հովհաննես Թումանյանի, հետագայում Ռուբեն Զարդարյանի, Թլկատինցու, Աքսել Բակունցի, Իրանտ Մաթևոսյանի եւ մյուսների ստեղծագործությունները դրա լավագույն վկայությունն են։ Համաշխարհային գրականության ուրբանիզացման պայմաններում անգամ գոնե սկզբնական շրջանում մեր գրականությունը կարծես թե չհրաժարվեց իր այդ գլխավոր յուրահատկությունից, թեպետ 1960-ական թվականներին մեզանում նույնպես եղավ բանավեճ գյուղագրություն թե քաղաքագրություն թեմայով։ 1990-ական թվականների վերջերից սկսած նկատելի է գյուղի կյանքի աստիճանական դուրսմղումը մեր գրականությունից։ Ինչու է այդպես, ինչ հանգամանքներ են բերում դրան։ Ահա այս հարցերի շուրջ այսօր Հայկ Ամբարձումյանի հետ կփորձենք զուգահեռ ընթերցել մեր գյուղաշատ եւ անգյուղ գրականությունը։ Ողջույն Հայկ։ Բարև Ալքմենիկ։ Մեր դասական գրականությունը բնականաբար տալիս է դրա հնարավորությունը գյուղը տեսնել, քննարկել եւ այլն, բայց այսպեսի մի շատ նուրբ հանգամանք գոնե ես այլ գրականություններում չեմ հանդիպել գյուղագրություն, քաղաքագրություն տարբերակումների, բայց մեզ մոտ դա կարծես գոնե սովետահայ գրականագիտության մեջ շատ կատեգորիկ էր դրված, որովհետեւ տես կա հայնոր գրականության պատմության 5-րդ ակադեմիական, որտեղ նույնիսկ առանձնացվել է հայ գյուղագիրներ այսպես բաժին եւ այնտեղ վերլուծում են Հարություն Ճուղուրյանի, Բարսենցի, էլի այլ գրողների, որոնց անունները գուցե այսօր ոչ մեկին ոչինչ չեն ասում, ստեղծագործությունները։ Ինչ ես կարծում, սա արհեստական միջամտություն չի գրականությունը, ինչ է նշանակում լինել գյուղագիր։ Ինչպես գրականագիտական շատ ու շատ հասկացություններ եւ այդ տեսակ դասակարգումներ, նույնիսկ գրական ուղղությունների դպրոցների հետ կապված, իհարկե այս անվանումները, բնութագրումները խիստ պայմանական են եւ այս դեպքում իսկապես խիստ պայմանական են, բայց դու խոսում ես եւ ես մտածում եմ իսկապես Հարություն Ճուղուրյանի եւ մյուսների մասին եւ գուցե այնպես է ստացվել, որ այս մարդկանց կարողացել են առանձնացնել եւ այսպես ասած ճակերտներով դարակներում դասավորել, միայն հենց ինչ որ հատուկ անվանում տալով եւ նրանց ստեղծագործությունը մոռացությունից փրկելու համար, որովհետև այս ստեղծագործությունը խոստովանի, որ ստեղծագործությունները գեղարվեստական մեծ արժեք չունեն եւ այսօր գրապատմական արժեք ունեն եւ նաեւ գուցե ազգագրական, որովհետեւ ներկայացնում են որևէ տարածաշրջանի գյուղի եւ այլն բարքերը, հարաբերությունները, ոչ այնքան նույնիսկ բարքերը, հարաբերությունները, որքան այնտեղ որոշակի կենցաղի նկարագրություններ, պատկերներ կան, որոնք պետք է լինեն։ Այսինքն գյուղն է ներկայացվում եւ գյուղը որպես ուղղակի գործողությունների վայր եւ ոչ սովետական գաղափարախոսության հետքերը չես տեսնում այդտեղ, չէ՞։ Հայտնի է, որ սովետական գաղափարախոսությունը, հատկապես կոմունիզմի առաջընթացները այսպես կարևորելու համար մշտապես անցյալի նկարագրություններում հենվում էր թշվառ կյանքի սոցիալական անարդարությունների վրա, իսկ գյուղը դրա հնարավորություն լիքը տալիս էր, հա։ Եվ վերջո պետության գաղափարախոսության հիմքում գյուղացիները եւ բանվորները են, եւ գյուղացիները իրենց գրականությունը պետք է ունենային։ Ճիշտ ես ասում, ես չէի մտածել ճիշտն ասած, բայց իսկապես թերևս դա էլ իր բան ունի, որ գյուղացիները այսպես առանձնահատուկ իրենց ներկայությունը պետք է ունենան, բայց իրականում այստեղ խնդիրը գյուղագրության կամ ընդհանրապես գրականության հետ կապված այն է, որ գործողությունների վայրը ինքնին ստեղծագործությունից առանձնացված մի բան չէ, որովհետև գործողությունների վայրը պետք է ներդաշնակ լինի հերոսների վարքին, հոգեբանությանը, այսինքն գրական ստեղծագործության մեջ այլ գործառույթներ նույնպես ունենալ։ Դա գլոբալ է։ Եվ գյուղի թե ինչպես են, Մուրացյանն էլ է գյուղի մասին գրում, կարող ենք հիշել, Խաչատուր Աբովյանն էլ է գրում գյուղի մասին եւ էլի մեր շատ հեղինակներ, ավելի այսպես հայտնի, սիրված եւ գեղարվեստական ավելի մեծ արժեքներ ներկայացնող, այնտեղ օրինակ ինչպես է գյուղը ինչու ձևով է ներկայանում եւ ինչու են ընդհանրապես գյուղը ընտրում որպես գործողություններ։ Սա է կարևորվում։ Որքանով է դրանով տարբերություն։ Տարբերությունները իհարկե շատ կան այն իմաստով, որ քաղաքը եւ գյուղը պատմականորեն տարբեր ուրեմն իրականություններ են ներկայացնում եւ այս իրականությունները ուղղակիորեն անդրադառնում են այն ներկայացնող հերոսների հոգեբանության վրա։ Բացի բուն այսպես գործողությունների վայր լինելը։ Իհարկե, եթե կրկին հիշենք Հրանտ Մաթևոսյանի քո կայակոչած իսկապես շատ լուրջ կոնցեպտուալ հոդվածը, որը ոչ միայն սահմանում է այդ գյուղագրություն, քաղաքագրություն եւ այլ բառեր, այլ ընդհանրապես ներկայացնում է թե ինչ է գրականություն եւ ինչպիսին պետք է լինի։ Այս դեպքում իհարկե պահանջները գյուղագրությանն էլ քաղաքագրությանն էլ շատ ավել են եւ Հրանտ Մաթևոսյանի այս հոդվածը ընթերցելով մենք իհարկե չենք կարող տարբերակել գյուղը եւ քաղաքը, որովհետեւ կարեւոր է
մարդկային հայացքը կյանքին։ կյանքին։ Փակում է ամեն ինչ, ձևակերպել է Մաթեոսյանը, ձևակերպել է իր այսպես կոչված գյուղագրության մասին իսկապես շատ ուժեղ հոդվածում, ձևակերպել է շատ թունդ մի բանավեճի շրջանակում։ Այո, Վարդգես Պետրոսյանի հետ, երբ որ Հրանտ Մաթեոսյանը մեղադրում էին մարդկանց քարանձավներ տանելու, իրականությունը չնկատելու։ Հիմա եթե կարևոր է մարդկային հայացքը կյանքին, չի վերանում գրականությունից այդ թեմատիկ բաժանումը, որի մասին առ այսօր էլ գրականագետները լսարաններում տարբեր հարթակներում շարունակում են խոսել։ Գյուղը չի վերանում, իհարկե գյուղի եւ քաղաքի այսպես սահմանները հաճախ լուծվում են, թե աշխարհագրական տեսանկյունից, թե այս տեխնիկական զարգացումը, ինտերնետի, հեռուստացույցի առկայությունը, երբ որ բարբարն է վերանում ընդհանրապես, երբ որ մարդիկ իրենց բարբարով չեն խոսում, այստեղ այսինքն շատ բաներ իսկապես կարող է վերանալ եւ անհետանալ, բայց այլ է խնդիրը, որ իմ կարծիքով, որ չկան այն հեղինակները, որոնք նույնիսկ ծագման գյուղից են կամ այսօր էլ գյուղերում են ապրում, որոնք իրապես ճանաչում են իրենց իրականությունը եւ գիտեն այդ իրականության խնդիրները եւ իրապես իրականության խնդիրը մարդուց կերպարից տարանջատելի չէ, այսինքն իրենք նաեւ այդ մարդկանց խորապես չեն ճանաչում։ Այսինքն ստացվում է, որ մեր գրականության այն շրջանում, երբ որ գյուղի կյանքը ակտիվ նկարագրվում էր եւ շատ հաջող, թվարկած հեղինակներն էլի շատ մարդկանց կարելի ավելացնել, դա կարելի է պայմանավորել գրողի ծագմամբ։ Այսինքն ծագումը փոխում է ծագումը ավելի ճանաչելի է դարձնում իրականությունը Արքմենիկ, ավելի խորությամբ, ներսից իրենք այդ իրականությունը ճանաչում են։ Այլ խնդիրը հետո իրենք ինչ հայացքով դա կդիտեն։ Օրինակ, եթե հիշենք Խաչատուր Աբովյանի Վերք Հայաստանի վեպը, այնտեղ այդ հրաշալի ազգագրական պատկերները, գոմում բարեկենդանի ժամանակ տեղի ունեցող խնջույքը, կերպարների արտաքին նկարագրությունները, հյութեղ բան, այս բոլորին Աբովյանը արդեն կարծես նայում է ոչ թե ներսից, այլ քաղաքացու հայացքով։ Թեև կարող ենք ասել, որ կերպարների խոսքը շատ տիպական է, նրանց բարձրացած խնդիրները շատ տիպական են, մտածողության ձևերը հրաշալիորեն արտահայտել է, բայց այդ մարդը ուրեմն գյուղը գիտի եւ ներսից եւ դրսից, որովհետեւ գնացել է դուրս քաղաք, ընդ որում Հայաստանից էլ դուրս վերադարձել է եւ այդպես է ներկայացնում։ Անգամ այդ դեպքում կա այնուամենայնիվ որոշակի կոնկրետ յուրահատուկ բան գյուղում եւ գյուղի կյանքում, գյուղի մարդկանց մեջ, նրանց բարքերի եւ կենցաղավարության մեջ, որը մի փոքր ավելի ուրիշ բան է տալիս գրականությանը, ընդհանրացումների, չգիտեմ, պատկերաստեղծման համար, քան քաղաքը։ Օրինակ, այդ առումով կարելի է շել, չգիտեմ, օրինակ ամերիկյան գրականությունն էլ կարելի է զուգահեռել, Թեոդոր Դրայզեր քաղաքային կյանք եւ այլն, եւ Ուիլյամ Ֆոլկներ, ասենք, ես անժամ դեռ մահամերձ կամ Շառաչև ցասումը ագարակային այսպես կյանքի կամ արջը, որտեղ բոլորովին այլ բաներ են, հա, այն ինչ որքան էլ կարևոր են գրանտի ասած մարդկային հայացքը կյանքին, այնուամենայնիվ ռեալ տարբերակվող հերոսներ են։ Այո, իհարկե հրատը դա ասում է, բայց նաև շատ ուրիշ տեղերում, ես հիմա մի հատված կընթերցեմ, շատ ուրիշ տեղերում տեսնում ենք, որ իրապես այդ տարբերությունները կան, այդ տարբերությունները, գյուղի խնդիրները կարող են ազդակ դառնալ մի ամբողջ ստեղծագործության։ Ինձ շատ սիրելի մի հատված, սկսեմ նրանից, թե ինչպես պիտի սկսեի, երբ որ էլի Հրանտ Մաթեոսյանը ուրեմն մի հանդիպման ժամանակ Երևանի պետական համալսարանում կայացած հարցնում են, թե ինչպես սկսեցիր գրել, նա ուրեմն հետաքրքիր մի բան է ասում. Սարում հորս հետ խոտ էինք հնձում, հետո հոգնած էինք։ Այդպես լավ տարիք էր իսկապես, ընկերոջ պես էինք։ Ինքը մոտ 50 տարեկան էր, ես 23, ես ընդամենը 23 տարեկան։ Ընկերության տարիք էր, հոգնած սարից գալիս էինք։ Այդ ժամանակ էլ կոլխոզը սովխոզացնում էին, ժամանակի եւ իրականության նշանները։ Այնպես կոլտնտեսականների ունեցվածքը մի քիչ պիտի խուզեին։ Այնքան խուզեցին եւ նրանք այնքան զզվեցին ունեցվածքից, որ հիմա նրանց խնդրում են անասուն պահել եւ նրանք չեն պահում, ասում են ինչու պահենք, որ դուք պահեք, մենք էլ ուտենք։ Դեռ տպավորությունները թարմ էին, դեռ մասնավոր սեփականության քաղցրությունը բերաններում էր, եւ ձի ունես ու ձիծ սիրում ես ու կով ունես, հորթ ունես, դեռ նոր էին զրկվել այդ բոլորից եւ արտասվում էին այդ կենթանիների կորուստների համար։ Ձին իր ձին տարել էր, ձին ստիպված տարել էր մի 2 կոպեկով տվել ուրիշ գյուղ։ Հետո ձին ծնելու վրա ետ էր եկել։ Ասում է, ձին, որ եկել էր դրանը կանգնել էր, հերս, որ մի քիչ այդպես կոշտ մարդ էր, սենտիմենտների տրվող մարդ չէր, ասում էր մորս ներկայությամբ լաց եղավ։ Ասում էր, ձիս էլ ետ չեմ տա, բայց ձիուց զրկվել էր։ Ասի ես կգրեմ եւ թույլ կտան դարձյալ ձի պահել։ Իսկապես ամենաագրեսիվ ցանկությունս, ամենասրված ցանկությունս, ինչքան որ գրել եմ, այդ է եղել, որ հորս ձին վերադարձնեն։
Իհարկե չափազանցնում է, մի քիչ նվազաբերում է գուցե, հուզիչ եւ տես ինչ խնդիրներ է մի ամբողջ այսպես մի փոքրիկ նույնիսկ հատվածում, ինչ խնդիրների արտարծում եւ հետագայում էլ օրինակ երբ Հրանտ Մաթեւոսյանի այդպես որոշ հարցազրույցներ կարդում ենք եւ լսում ենք նույնիսկ այդպես ձայնագրություններ, օրինակ մենք եք մեր սարերի հետ կապված հարց են տալիս, թե ինչ խնդիրներն ա լուծում, սովետական միություն, կայսրություն եւ այլն, ինքը ասում էր առաջին խնդիրը որ եղել է, որ գյուղը մարդազրկվում է, հողազրկվում է, հողագործությունը որպես կուլտուրա մեզանում վերանում է։ Դա խնդիր չէ, իհարկե, կարևորագույն հարցեր են, որոնք ըստ Հրանտ Մաթեւոսյանի պայմանավորում են հայի կերպարը։ Լավ, հայի կերպարը պայմանավորելով այդ հայտնի բանավեճը, հա, որ կա Վարդգեսի Գևորգ Արշակյանի եւ Հրանտ Մաթեւոսյանի միջեւ, այդտեղ էլ այդ խնդիրը դրվում է։ Վարդգես Պետրոսյանը պահանջում էր, որպեսզի հայ գրականության մեջ փոխվի հայի նկարագիրը, ինքը չլինի մենակ քարից հաց քամող, այլ նաև լինի ինտելեկտուալ, չգիտեմ եւ այլն եւ այլն։ Հիմա ժամանակակից գրողը, ժամանակակից գրականությունը ինչու է այդքան հեռացել գյուղից տարբերակներ, չունենք գյուղից եկած գրողներ, ունենք գյուղից եկած գրողներ, որոնց այդ հիշողությունները այլևս թանկ չեն եւ գյուղի կյանքում հետաքրքիր բաներ չենք տեսնում եւ գյուղը իրեն սպառել է որպես գրականության թեմա։ Կարող է ցի բան լինել։ Ժամանակակից գրողները տարբեր են, կախված տարիքից, նրանց ընտրած թեմաներից, տարիքային, այս հոգեբանության որոշակի պայմանավորված նրանց ստեղծագործությունից։ Եթե երիտասարդներ են, որոնք նույնիսկ գյուղից են եկել, նրանք ձգտում են քաղաքի մասին գրել։ Սա կարող ենք տեսնել, այսինքն եւ չձգտած քաղաքի մասին գրել։ Ինչ որ չափով նաեւ մտածում եմ, որ քաղաքագրությունը, քանի որ իրենք նաեւ արտասահմանյան գրականություն են ընթերցում, քաղաքների մասին, ավելի մեծ իրականությունների մասին, քաղաքագրությունը ավելի հետաքրքիր է եւ իրենց եւ ընթերցողի համար։ Գուցե սա է պատճառը։ Մի պատճառ ես արդեն ասացի, որ իրականությունը ինչպես գյուղի, նաև հետագայում քաղաքի, այդպես խորությամբ չեն ճանաչում։ Իրենք պատասխանատվություն չեն ստանձնում ինչպես Հրանտ Մաթեւոսյանը, որը կարող էր քաղաքի մասին գրել, հրաշալիորեն գիտենք Խումար վեպը եւ նաև Խումարի մեջ անընդհատ վերադարձները գյուղին եւ այլն, նաև կարծես քննադատներն էին նրան միշտ հորդորում, որպեսզի գյուղից չհեռանա։ Ֆելիքս Մելոյանը։ Այո, հորդորում էին, որ գյուղից չհեռանա եւ այս Խումար վեպը կա, այսինքն այս բան իրականությունը չեն ճանաչում մեր հեղինակները, ինձ թվում է խորությամբ այդպես, ոչ քաղաքը, ոչ քաղաքը, ոչ գյուղը եւ այդ խնդիրները չեն կարեւորում եւ պատասխանատվություն չեն ստանձնում այդ խնդիրները արծարծել, որովհետեւ չեն հավատում, որ իրենց այդ խնդիրների արծարծումով խնդիրները կլուծվեն։ Հրանտ Մաթեւոսյանը գրում էր մի ժամանակ, երբ որ գրականություն կարդում էին, գրականությունը քարոզվում էր, ներկայացվում էր եւ մտածում էր, ինչպես էստեղ ասում, որ գրեցի, որպեսզի այդ կոլխոզի օրենսդրությունը, կանոնադրությունը փոխեն։ Մարդ ապրում է մի իրականության մեջ, որտեղ հավատում էր, որ գրավոր խոսքը գեղարվեստական այնքան ուժ ունի, որ կոլխոզի ուրեմն օրինական այդ կանոնադրությունը կարող է փոխել։ Մեր հեղինակները չեն հավատում։ Ուրեմն չեն հավատում գրականության։ Բայց այլ խնդիրը որ գյուղի մասին գրվում է։ Գյուղի մասին գրում է կերպարներ կարող ենք ներկայանալ հաճախ երգիծական այսպես այնքան այսպես մի տեսակ ոնց որ սերիալներում է, չէ՞, հայկական սերիալներում եթե ուզում են բացական կերպար ստեղծեն, պետք է անպայման գրական խոսի, գրականության մեջ էլ լիմիկվա, եթե ինքնուրույն ծիծաղեն ղժան, կոպիտ ասած, պետք է անպայման գյուղացի մա լինի։ Նաև գեղարվեստական վարպետության խնդիրներ կա։ Դու գյուղը վերարտադրելիս պետք է համապատասխան բարբառ ապահովես, միջավայր ապահովես, կենցաղային որոշակի նկարագրություններ լինեն։ Գուցե նաև մտածում եւ չեն կարող եւ նաև մտածում են, որ այս ամեն ինչը հետաքրքիր չի լինի։ Խաչատուր Աբովյանը Վերք Հայաստան երբ որ գրում է, այս հարցերը չի, նա մտածում է, որ այդ գյուղը իր գույներով, հոտերով, բույրերով, բերուր մնաց կարևոր է մարդկային հայացքը կյանքին այս կոնցեպտը։ Հա, այդ ում հարցը Հրանտ Մաթեւոս, լավ մի քիչ հետ գնանք, դες կա սփյուռք հայ գրականության մեջ համաստեղի մնձուրու օրինակը, սրանք ինչով են թանկ, դրանք նույն համաստեղ ապրելով ամերիկյան այդ մեծ քաղաքներում, ընդ որում շատ վաղուց էր ինքը Եղեռնից առաջ էր տեղափոխվել Ամերիկայի Միացյալ Նահանգներ, բայց երբ որ Եղեռնը դարձավ որպես փաստ եւ կորցվեց հայրենիք, ինքը հայր այդ արցակով պահեց այդ սրբազան մասունքները կապած իր հայրենիքի իր գյուղի հետ։ Նույնը մնձուրու ամբողջ ելակետը արցակի դա է, հա, պահպանելու գործառույթ։ Ես օրինակ շատ քիչ կա, հատկապես Վազգեն Շուշայանի արցակում կարելի է նկատել, մի քիչ էլ Վահան Թոթովենցի, բայց գլոբալ չկա քաղաքի կյանքը
պահպանելու խնդիր, այլ նրանք ձգտում են այս գյուղի կյանքը պահպանել, որովհետև գյուղի մեջ է ամբողջ ժողովրդի կենսասիրությունը, փիլիսոփայությունը։ Որովհետև գյուղը դատարկվում էր, մարդիկ ամեն դեպքում գնում էին քաղաք, սոցիալական մեծ տեղաշարժեր էին լինում, այն գյուղը այլևս չկար, այդ հարցերը բազմիցս մեր գրականության բուրժուազիան էր գալիս, քաղաքում էր կար, այդ բուրժուազիայի կյանքը ավելի հետաքրքիր, բայց նաև չկար այդ կորուսյալ հայրենիքի հարցը, այսինքն այդ գիտակցումը, ցանկությունը պայել, որտեղ այդ հայրենիքը ոչ թե վերացել է ինքնին, ինչպես ասեն, գյուղը որպես երևույթ, այս կարող է այդպես վերանալ, այլ այդ հայրենիքը ուղղակի չկա, այնտեղ էլ հայեր չեն ապրում։ Եվ այս գյուղի կյանքի հիշողությունը դառնում է այսպես թանգարանի պես ինչ-որ մի բան, որպեսզի հետագայում մարդիկ իմանան, որ այսպիսի կյանք եղել եւ այդ գյուղն էլ շատ իդեալականացված է ներկայացնում քո նշած հեղինակների ստեղծագործություններում։ Մնձուրին, հատկապես Համաստեղի դեպքում գիտես, որ ինչքան իդեալական պատկերներ են եւ մարդկանց ձեռքը չի գնում մի վատ կերպար ստեղծելու, հարստահարվող կերպար ստեղծելու, ինչպես օրինակ չեմ, հարստահարիչ կերպար Պերշպրոշյանի ստեղծագործությունը կարող ենք տեսնել, Աղայանի ստեղծագործության մեջ կարող ենք տեսնելու, այսինքն խնդիրները տարբեր են։ Այսօր էլ ոչ այն խնդիրը կա, ոչ այն խնդիրը կա։ Մարդիկ նաև ուղղակի հեռանում են կամ փախչում են գյուղից, հեռանում են իրենց մանկության ծանր ապրումներից, տպավորություններից, փորձում են մոռանալ այդ ամեն ինչը եւ կարծես նոր էջից սկսել, եթե հատկապես երիտասարդ են։ Գուցե ավելի հասուն տարիքում նրանք կրկին վերադառնան իրենց մանկության այս պատկերներին, որոնց վերադառնում է նաև Հրանտ Մաթևոսյանը։ Տես հիմա որպես ելիչ պետիշ հասնենք Մաթևոսյանին, քո ասածից մի հետաքրքիր այսպես եզրահանգում կարելի է դուրս բերել, տես վերադառնալ եւ ունենալ հետահայաց բնույթ այդ արցակը, հա, կոնկրետ պատմվածքը։ Հիմա գիտես, մեր արցակը իմ ընկալմամբ եւ այն ինչ որ տեսնում եմ մեծավ մասամբ հետահայաց է։ Եվ ինչ հետաքրքիր մի ֆենոմեն կա, ես կուզեի դրա մասին էլ խոսենք, տես գրականությունից դուրս է մղվում գյուղը, գյուղի կյանքը որպես նոստալգիկ երևույթ, թեկուզ այդ շրջանակով, բայց գալիս է մեկ այլ շերտ։ Եթե նկատել ես օրինակ Սարգիս Հովսեփյանի արձակում սկսում է պատտվել երրորդ մասը, Համբարձումյանը իր արձակի տարածք է դարձրել Շենգավիթը, Արամ Պաչյանի մոտ Բանջարանոցային փողոցի ֆենոմենը կա, Նորայր Սարգսյանի ավելի երիտասարդներից ներկած Քուչայի գաղափարը կա։ Ինչ է ստացվում։ Այն տարածությունը գրականության մեջ, գոնե մեր գրականության, որտեղ գյուղը պետք է լիներ, գյուղի մարդիկ, բարքեր, գյուղում արկա սոցիալական խնդիրներ, հիշողություններ եւ այլն, ահա այդ գյուղի փոխարեն այսօր գործ ունենք Երևանի արվարձանների եւ կոնկրետ թաղերի հետ։ Այս նշածը հեղինակները հիմնականում ծնունդով Երևանից են կամ շատ վաղ հասակում են եկել, այսինքն այն գրողը գրում է իրականության մասին, որը իր համար ճանաչելի է։ Բայց իհարկե, ասացի պատասխանատվության մասին, եթե դու ուզում ես այդ իրականության մեջ ինչ-որ բան փոխել եւ ինչ-որ ձևով ճանաչում ես գյուղը, պետք է գրես։ Այս սովետական շրջանում կար մարդիկ միջև գրող դառնալը լրագրող էին աշխատում, գրում էին ճանաչում էին իրականությունը, ակնարկներ էին գրում եւ Մաթևոսյանն էլ, եթե հիշենք Ահնիձորը ակնարկեր, որ ամբողջությամբ այդ խնդիրների արծարծումներ, այսինքն այդ ճանաչողության խնդիրը կա, իսկ ինքը իր Քուչան, Շենգավիթը, չգիտեմ, Բանջարանոցային փողոցը, Բաբայան փողոցը եւ այլն գուցե գիտի։ Ուղղակի որպես նշաններ են հայտնվում։ Ընդհանրապես ժամանակակից գրականության դեպքում այս նշանները շատ վերացել են։ Նախկինում գուցե կարող էին դինել նույնիսկ այդ թաղերի միջև տարբերությունները դա գրականության մեջ ներկայացնել, հիմա դրանք էլ համահարթեցվել են։ Իրականությունն է այդպեսին դարձել, կամ կրկին հեղինակները չեն տեսնում այդ տարբերությունները եւ այդ տարբերություններով չեն ներկայացնում։ Բայց ամեն դեպքում ես չեմ կարող ասել, որ գյուղագրությանը փոխարինելու է եկել խաղագրությունը, գյուղը նորից գլխավոր երևի խնդիրը այն է, որ մարդը հոգեբանորեն պետք է պատրաստ լինի վերադառնալ, եթե գյուղից է ծագումով եւ այդ իրականությունը ինչ-որ չափով գիտի, եւ նաեւ այդ տեսողությունը ունենալ եւ ցանկությունը գրել, որովհետեւ մենք էլ գրականագետներից երևի մեղավոր ենք հաճախ, որովհետեւ պահանջում ենք Երևանի մասին ստեղծագործություններ, պահանջում ենք քաղաքագրություն, որովհետեւ մեր չափանիշները, որովհետեւ մենք մտածում ենք եւ մեծ ծանոթ համաշխարհային հայտնի ստեղծագործությունները երևի գյուղի մասին չեն, հատկապես թարգմանական գրքեր եթե կարդանք, եւ այդ ամեն ինչի վրա այդքան ուշադրություն այլևս չի դարձվում գյուղի, քաղաքի տարբերությունների, սոցիալական ինչ-որ այս տեսակ հարցերի, եւ մարդիկ էլ խնդիր չեն դնում, ավելի շատ անձնականանում է գրականությունը, մարդն է, իսկապես մարդն է կարեւոր դառնում, բայց այլ չափազանցում է, որովհետեւ մարդը իհարկե կարեւոր է եւ նրա հայացքը կարեւոր է, բայց այդ մարդու կերպարը ամբողջապես, գուցե քիչ թե շատ ամբողջական ներկայացնելու համար պետք է այս բոլոր հոգեբանական շերտերը հաշվի առնել։
եւ եթե ով հաշվի առնում իհարկե Այն տպավորությունը չստացի, որ ընդհանրապես գյուղը չի պատկերում, որտեվ խնդիրը համակարգային երևումի մեջ է, որտեվ նույն Սուսանա Արությունյանի ժամանակակից գրողների Հովհաննես Զիրանյանի ստեղծագործություններում կա, հա, գյուղը ինչ որ մարդիկ կան բոստաններ, որտեղ աշխատում են եւ այլն։ Այսինքն գյուղը որպես նկարագրության մակարդակում է, ուղղակի գործողությունների վայր է, թե իսկապես հեղինակը խնդիր է դնում եւ լուծում, ինչպես Հրանտ Մաթևոսյանը, եւ որքանով է այդ գյուղը անդրադարձել հերոսի հոգեբանական աշխարհի կերտման վրա։ Հիմա կարող ենք հիշել էլի, չգիտեմ, Աննա Դավթյանի Հաննա վեպը, գյուղացի աղջիկը գալիս է քաղաք, հա, բայց գյուղի դեպքում էլ մենք էլի չնայած շատ բան չի, այնտեղ գյուղը կա շատ հպանցիկ, որտեղ նա ուզում է գյուղը զարգացնել, բայց գյուղն էլ չի զարգացնում իր ինքնաարտահայտման, չգիտեմ, ինքնադրսևորման հարցը, այսինքն ուղղակի գործողությունների վայր է դառնում, ինչ որ ազգագրական մանրամասներ, որպես այդպես դեկորներ ստեղծում է հեղինակը, բայց այ գյուղը որպես այդպեսին էլի չկա։ Այդ ազգագրական որ ասեցի, պետք է հասկանալ, ազգագրությունը տարբերակել այդ քո ասած գյուղագրությունից։ Մեծ ազգագրությունը որ ասացիր, այդտեղ շատ կարևոր խնդիր կա։ Այսօր մենք կարող ենք հետա հայաց կարդալ նույն Աբովյանի կամ Պերպրոշյանի վեպերը եւ գնահատել նրանք ազգագրական նյութի առատության մասով, թեպետ ես վստահ եմ, գուցե հակառակ տեսակետ ունենաս, որ այդ վեպերը ստեղծելիս հատկապես Պերպրոշյանի ածի խնդիրը, ցեցերը եւ այլն, այդքան ոչ թե ազգագրական մանրամասներ նկարագրելու խնդիր է ունեցել, այլ գյուղում արկա սոցիալական վիճակները ընդհանրացնելու, հա։ Կամ դարասկզբին սրան հակառակ կամ սրան զուգահեռ արևմտահայ գրականության մեջ գավառի գրականության պատկերման խնդիր դրվեց, հա, եւ Ռուբեն Զարդարյանը, Թլկատինցին, Արտաշես Հարությունյանը էլի շատ գրողներ լծվեցին հենց հատկապես գավառի կյանքը պատկելու։ Դա համարվեց գրականության կարևորագույն խնդիր, ինչ որ բաներ փրկելու։ Բայց սա իր հերթին էլ բերեց նաև մեկ այլ խնդիր, նույն Թլկատինցին, Ռուբեն Զարդարյանը, որ ունեին շատ ավելի լայն, այսպես դիապազոն, կարող էին շատ ավելի ուժեղ գործեր ստեղծել, փաստորեն մնացին գավառի գրականության շրջանակում։ Սա ինչպես կարելի է լուծել այսօր եւ արդի գրականության վրա պրոյեկտելով, հա, գուցե չեն ուզում իրենք դառնալ պարզապես այդ կյանքի զոհը, որքան էլ թանկ է իրենց համար, այլ պարզապես ձգտում են լինել համաշխարհային ընթացիկ գրականության բարձունքներում։ Կարող ենք դա էլ տեսնել, ցավոք, խնդիրները չեն վերացել գյուղի հետ կապված։ Այստեղ ոչ թե նպատակը այսպես հենց գյուղը ապրեսնելը, բայց այդ գյուղում ապրում են մարդիկ, որոնց կյանքը շատ-շատ գյուղական երևույթներով է պայմանավորված, այդ կյանքը ինքնին արժեքավոր է ներկայացման տեսանկյունից, կարողանան գտնել այդ միջանկյալ բանը կամ նույնիսկ ցույց տալ այս անցումը։ Հիմա օրինակ Հրանտ Մաթևոսյանը կայարան հրաշալի պատմվածքում ներկայացնում է, որ մարդը քաղաքից գալիս է, ընկնում է կայարան եւ հասկանում է, որ այդ կայարանում մնում է եւ հասկանում է, որ իրենք կարող են գյուղից գալ կայարանում ապրել, որ այդպես խավարանային միջանկյալ տեղ է գրավում դժողքի եւ ենթադրելի դրախտի միջև եւ վայելել կյանքը։ Ասում է, այստեղ էլ է խոսպաում, գալի խնդիր չունեն։ Այսինքն կյանքը բոլորն էլ ձգտում են եւ Հրանտ Մաթևոսյանի գրականության մեջ ամենուր կարող ենք տեսնել, մենք ենք մեր սարը բոլորն էլ ձգտում են կյանքը ավելի թեթև ապրելու, իսկ գյուղական կյանքը չափազանց ծանր է։ Դե ծանր կյանքը պետք է դառնա գրականություն, թե չասած ասացել։ Պետք է դառնա, բայց պետք է նաև հեղինակային ուրեմն պատասխանատվություն լինելու, այդ խնդիրները բարձրացնելու, ճանաչողությունը լինելու, հմտությունը լինել, այս ամեն ինչը այնպես ներկայացնել, որ գյուղագրության կամ քաղաքագրության հարց չառաջանա, որ մարդը իր միջավայրում հնարավորինս տիպական պատկերվի եւ այդ մարդու տիպականությունը եւ միաժամանակ նաև ընդհանրականությունը կերպարի հասկանալի, սիրելի եւ երբեմն նաեւ հարազատ լինի քաղաքում էլ ապրող մարդուն, Ժնևում էլ ապրող մարդուն, Երևանում էլ ապրող մարդուն։ Դե մյուս կողմից գրականությունը այնուամենայնիվ պետք է որոշ խնդիրներ, որոնք հասարակական հնչեղություն ունեն, բարձրացնի, հա, որտեղ մենք այսօր ըստ էության գյուղը ինչ որ կորսվող տարածություն է այնուամենայնիվ, որտեղ ահա այս ինտերնետը, չգիտեմ, հասանելիությունը ինֆորմացիայի վարքականոնի կենցաղավարության առումով համահարթեցնում են քաղաքացու եւ գյուղացու կյանքը ըստ էության։ Այն հովվերգությունը, որ մեր հիշողությունների մեջ կա գյուղի մասին, կարծես թե չքվում է։ Իսկ գրականությունն էլ ջանք չի գործադրում դա փրկելու, իր այդ խնդիրները բարձրացնելու։ Սա ինչու եմ ասում, որտեղ տես անգամ այդ հայտնի բանավեճից հետո Վարդգես Պետրոսյանի եւ Հրանտ Մաթևոսյանի Վարդգես Պետրոսյանի լավագույն գործերից մեկը, որ հետո Դովլաթյանը ֆիլմ սարքեց, կոչվում էր Մենավոր ընկուզենին եւ գյուղ դատարկվող գյուղի
այդ խոր խնդիրներն էր առաջացնում։ Արդյոք մեր այսօրվա գրողները չեն տեսնում այդ խնդիրները, թե պարզապես այսօր ուզում են հեշտ գրականություն ստեղծել։ Դժվար է ասել ինչ են տեսնում, ինչ չեն տեսնում գրողները, բայց իհարկե հասարակական պատվերներ թերևս կա, որ գրել հետաքրքիր ժամանցային բաների մասին, այդ բարդ խնդիրներին չգտնել, եւ այդ խնդիրների կրկին ինձ համար ամենակարևոր խնդիրը խնդիրների ճանաչողությունն է, ըստ այդմ էլ թերևս ամփոփելով մաղթենք, որպեսզի մեր գրողները գուցե սկսեն ակնարկների ձևով գյուղի խնդիրներին անդրադառնալ, որովհետև այնպես չի որ լրագրությունը անդրադառնում է ամբողջությամբ դրան, լրագրությունն էլ կենտրոնացած է շատ ուրիշ հարցերի վրա, այդ խնդիրները բարձրացնել եւ դարձնել գրականություն, ոչ եւ ճանաչողական իմաստով, եւ այդ ազգագրական իմաստով, եւ նաեւ թանգարանային իմաստով, որովհետև իսկապես շատ բաներ անհետանում են։ Եվ այդ ամբողջ գեղեցկությունը տառապալից գեղեցկությունը, գյուղական կյանք, ինչպես դա կրկին Հրանտ Մաթևոսյանն է ասում, գեղեցիկ չարքաշ կյանքը, էլի, այդ գյուղական գեղեցիկ չարքաշ կյանքը արժանի է որպեսի ներկայացվի։ Եվ հուսանք, որ մեր գրողները, հատկապես գրականություն մտնողները, ահա այս բաց թողնմանը, ինձ համար իսկապես բաց թողում է, շատ ավելի ուշադիր կլինեն եւ ապագայում հուսամ ավելի լայն հնարավորություն կունենանք խոսել ընդհանրապես գրականության մասին եւ այդ հարաբերությունը այնպեսին կլինի, որ ընդհանրապես ոչ մի տարբերակման իսկապես կարիք չի լինի։ Այո, հուսանք։